Գյումրիք եզդիաբնակ համայնքի միջնակարգ դպրոցում կայացավ եզդի բանաստեղծուհի Անահիտ Շարոյևի «Կարոտի ցավը» բանաստեղծական ժողովածուի շնորհանդեսը։ Գիրքը խորապես անձնական ու միաժամանակ հավաքական զգացողությունների արտահայտություն է կարոտի հիշողության, կորուստների և ինքնության որոնման շուրջ։ Հեղինակի խոսքով գիրքը ձևավորվել է անձնական ապրումների և եզդի ժողովրդի պատմական հիշողության համադրության արդյունքում։ Շնորհանդեսի ընթացքում հեղինակն անդրադարձավ գրքի ստեղծման շարժառիթներին, նշելով, որ կարոտի ցավը ծնվել է ժամանակի, հայրենիքի, մարդկանց ու չասված բառերի կարոտից։ Իմ գրքով սերունդներին ժողովրդին այո ասում են, որ սիրեն իրենց հայրենիքը, լինեն մի բռունցք։ Ունեմ գրքի մեջ, որ օտար ջրով չես հագենա, լավ իմաց։ Հայրենիք ու հայրենիքի հանդեպ սերն է մեծը, ամենամեծը։ Հայրենասիրություն եմ գրել, մեր հերոսներին չենք մոռանում, հայոց լեզու բանաստեղծությանս մեջ մեր Զոյային, Քաչունանին, մեծն Մարշալ Բաղրամյանի համար եմ գրել Բալաջան, չպետք է մոռացվի, եթե չհիշենք մենք Բալաջան մեր հերոսներին, ուրեմն կորած են, մենք ոչինչ չենք ունեցել, պետք է հիշվի, պետք է գրվի, ինչ դար ուզում եկա, ինչ թիվ ուզում եկա։ Ես դեռ լսելով իմ տատի, պապիների լացը, մեր աղին գյուղն էր սահմանակից էր Թուրքիային, Թուրքիան հատող բացի պետական սահմանակցից հատում էր Ախուրյան գետը։ Նստում էին պատի տակ, նայելով դեպի Հայաստանի արևմտյան կողմը, այժմյան Թուրքիայի, որտեղից են փախել, որտեղից են եկել Բալաջան, այդ ցավով ապրելով իրենք լացում էին, հոգումս թեժանում էր իրանց այդ արդյունքը, և ես զգում էի, որ իմ արմատները եկել են արևմտյան Հայաստանից, դրա համար էլ վերնագրել եմ կարոտի ցավը, իրոք կարոտը հայրենիքի նկատմամբ շատ ցավալի է։ Ես կարոտի ցավի նաև ես միացրել եմ իմ ցավը, որ ես լավ եմ սովորել դպրոցում, այդ կարծրատիպերը չեն թողել, որ ես սովորեմ մեր ազգի աղջիկների նկատմամբ, դրա համար էլ ես պայքարել եմ այդ իմ կարոտը հոգու մեջ նաև իմ ուսման նկատմամբ, ցավեր շատ կան կարոտի ցավեր, դրանց մեջ մտնում են նաև Բալաջան մեր զոհված զինվորները, որ այո ծանոթ երիտասարդների ունեցել եմ հայ հարևաններ, բալես, որ իրանց որդիները, թոռները գնացել և չեն վերադարձել։ Ես հիշում եմ իրանց մանկության օրերը, այդ կարոտն է, իմ կարոտը շատ է, կարոտը շատ մեծ է։ Կարոտի ցավը ժողովածուն Անահիտ Շարոյևի առաջին բանաստեղծական ժողովածուն է, որը հրատարակվել է հեղինակի ուժերով։ Ամբողջը իմ ուժերով է եղել Բալաջան, այո, շատ գրվածքներ ունեն և հույսով եմ, որ այսուհետ մենակ ես չեմ իմ ուժերով գրել, իմ կողքին կունենամ լավ իմ ազգի երիտասարդներից։ Միջոցառմանը ներկա հյուրերը կարևորեցին ժողովածուն որպես գրականության ինքնատիպ դրսևորում և մշակութային կամուրջ համայնքների միջև։ Անցյալ ամբողջ տարին, երբ մշակութային տարի էր հայտարարված ազգային փոքրամասնությունների մշակութային տարի էր, ամբողջ տարին Տիկին Անահիտը մեր կողքին, մեր հետ և ոչ միայն անցած տարի, նա միշտ աջակցել է մեզ, օգնել, շատ ակտիվ մասնակցություն ունի մեր դպրոցի կրթության, մշակույթի գործունեության մեջ։ Ես կարծում եմ, սա մեծ ձեռքբերում է, սա ոչ միայն Տիկին Անահիտի ձեռքբերումն է, սա միանշանակ նաև եզդի ազգի ձեռքբերումն է, որովհետև առաջին անգամ լինելով կին, սեռի ներկայացուցիչ, նա կարողացել է հրատարակել իր գիրքը, իր ստեղծագործությունները, դա շատ կարևորում եմ, որովհետև ես երևի թե կկրկնվեմ ասելով, որ ազգը գոյատևում է, ազգը զարգանում է շնորհիվ մշակույթի, իր ավանդույթների և սովորույթների և Տիկին Անահիտը համարվում է այդ ամենի վառ կրողը։ Նա իր ամեն քայլով
իր բոլոր գործողություններով նպաստում է իր մշակույթի պահպանմանը, իր ավանդույթների եւ սովորույթների շարունակական ներդրմամբ։ Սա շատ կարեւոր է։ Սա օրինակ է, որ կարող է, եթե անկախ սեռից մարդ կարող է հասնել իր նպատակին ուսման, աշխատասիրության եւ նվիրումի շնորհիվ։ Ինձ թվում է այս գիրքը կոչ է, այս գիրքը շարժիչ ուժ կդառնա մեր երիտասարդ աղջիկների համար, որ շարունակեն իրենց ուսումը եւ հասնեն իրենց նպատակին ուսման միջոցով։ Այսօրը շատ տոնական օր է, գեղեցիկ օր է, նվիրված է մեր եզրի բանաստեղծուհի, գրող, շատ սիրելի տիկին Անահիտ Շարոյևի գրքի շնորհանդեսին, որը կոչվում է «Կարոտի ցավը»։ Տիկին Անահիտը եզդիական համայնքի վառ ներկայացուցիչներից է, ով բազմաթիվ անգամ խոսել է եզդիական համայնքում առկա խնդիրներից, բարձրաձայնել եւ այսօր մենք ակնկալենք նրա գեղեցիկ գրքի շնորհանդեսին։ Տիկին Անահիտի կարոտի մասին է, կարոտի ցավի մասին է, որը խոսում է կարոտի հայրենիքի, նախնիների, ընտանիքի, մտերիմների նկատմամբ։ Տիկին Անահիտին մեծ ուրեմն առողջություն եմ ցանկանում, որովհետև Տիկին Անահիտը դեռ անելիքներ ունի, ինքը շարունակում է դեռ գրել եւ հետագա գրքեր պետք է անպայման ինքը լույս ընծայի։ Եկեք եղբայր, խաղաղ ապրենք, Աստծո պարգև աշխարհում։ Ինչ դուք չունեք, մենք կօգնենք ձեզ, սիրով ապրենք աշխարհում։ Ինչ մենք չունենք, դուք ձեր մեկնեք, խաղաղ ապրենք աշխարհում։ Եկեք եղբայր, թևը թևի տակ, լինենք բռունցք, սատար կանգնեք մեկ-մեկում, եւ թող չփայտի աշխարհը լուր, թող որ դալայները ու սոխակները վարդերի հանգույց տան։ Դու ցավ է, որը չի բուժում ոչ մի հապ, թե չխմես քո ջուրը հայրենաց, օտար ջրով չես արգենա, լավ իմացի, թե ունենաս անթիվ գանձեր, օտար երկրում դու ապրես, քու կարոտով քո հոգում ես, դու կթողնես մի մեծ ցավ, քո մեծ գանձը հայրենի հողը ջուրն է, լավ իմացի։ Միջոցառման ավարտին ներկաները եւս մեկ անգամ ընդգծեցին ազգային փոքրամասնությունների մշակութային ներկայության կարևորությունը Հայաստանի գրական կյանքում։ Առաջ հրող ուժերից մեկը նաև դուք եք։ Շնորհավորում եմ։ Շատ, դուք եք շատ